Հնդկաստանի Անդրա Պրադեշ նահանգում ավտոբուսը այրվել, ինչի հետևանքով 42 մարդ է մահացել։ Ավտոբուսը տեղափոխում էր 50 մարդու, Բանգալորից այն ուղևորվում էր Հայդերաբադ։ 7 մարդ, այդ թվում վարորդը, փրկվել են։ Ոստիկանության տվյալներով վնասվել է մեքենայի վարելիքի բակը, դեպքի պահին ուղևորների մեծ մասը քնած է եղել։ Իրավապահները ձերբակալել են վարորդին և նրա օգնականին, ովքեր փորձել են փախուստի դիմել դեպքի վայրից։